մուտքը դեպի մեր մարզիկի մուտքը դեպի ռինգ մենք տեսնում ենք աղվան Ալեքսանյանը Վերքի ժոպոնե ռինգ դը բլուկոնա ռեպրեզենտի Մոնտինիգրո Միրկո Սարցևի Եթե աղվան աղվան քեզ տենան Մենք պատրաստ ենք բարեկամներ ամեն մեկ հարվածը հաշվել։ Աղվանի հետ միասին, նաև կարելի ասել մրցարարների հետ միասին։ Մրցարարների հետ միասին հաշվել մեկ հարվածը։ Մարզիչները պատրաստ են, զբաղեցրեցին իրենց համապատասխան տեղը եւ աղվան քեզ տեսնենք Այո Մարտը սկսված է բարեկամներ Հարված ընդունեց դեմքին աղվանը, բայց նաև կարողացավ հասնել հարված մրցակցին Մոնտենեգրո ներկայացնող մարզիկին, մարզիչները նշում են, որ առաջինը դու պետք է աշխատես, առաջին տեղում, առաջին դիրքում եւ սկսեց ըմբշամարտային գործողությունը, մրցակիցը սկսեց փաթաթվել, օգտագործելով այդ կեղտոտ հնարքը Կեցես աղվան, կեցես։ Ինչպիսի հարված, լավն էր։ Կրկին այդ մեկ հարվածից կրկին պետք է կրկնապատկել։ Այնպես հարվածեց աղվանը, որ ատամնակապը բերանից դուրս թռավ մրցակցի է։ Շարունակում է մեր մարզիկը հարվածներով գրավել է ռինգի կենտրոնը մեր մարզիկը Այս մենամարտում, եթե մենք հաղթենք, մենք ունենում ենք Եվրոպայի չեմպիոն։ Հայաստանը ունենում է Եվրոպայի հաղթող։ Աղվան պետք է ավելի ակտիվ լինել։ Մրցավարը նշում է, որ ծոցրակին հարվածներ չի կարելի, ինչ առած մրցակից նանդհատ պտտվում է հակառակում, դա է պատճառը հանդիսանում, ուղղակի այստեղ հենց այնպես չէ, որ աղվանը փորձում է ծոցրակին հարված հասցնել։
Մրցարարի մարզիկի սխալ կանգնվածքի միջոցով։ Կարելի ասել, տեսնենք հավաքած միավորներն ինչպիսին են։ Եթե մրցարարներն արդար են, ապա միավորների առավելությունը մեր մարզիկի ձեռքում է։ Եվ ավարտեց առաջին ռաունդը բարեկամներ, տեսնենք։ Ոչ, արդարացի չէ։ Որ մրցարար բացի իվանացի հավաքած միավոր միայն իսրայելցի մրցավարն է տվել հայ մարզիկին։ Կրկին նույն ձեռագրով են շարունակում նրանք։ Այո, որտեգրել են այնպիսի մի ձեռագիր, որից հրաժարվելը շատ դժվար է նրանց համար։ Եվ երկրորդ ռաունդը բարեկամներ, երկրորդ ռաունդը սկսված է, պետք է ավելի ակտիվ լինել, աղվան քեզ տեսնենք, կեցես, ինչ է պետք է նոկաուտ գրանցվի այստեղ, որ ամեն ինչ ակնհայտ երևա, ով է ուժեղ այստեղ, ուրեմն նոկաուտ, դա է պետք։ Բարձր ձայնով բոլորը բացականչում են, բարձր, աղվան, աղվան, աղվան։ Կրկին մրցակից հարվածները ասում և այս պայի դրությամբ էլ հեռու է մնում, հարվածներից կարողանում է դուրս գալ և օգտագործում է ռինգի ողջ տարածքը, անդադ քայլերով դուրս է գալիս, հակահարված հասնում և դուրս գալիս անդադ, իսկ այս պայն էլ ցույց է տալիս, որ աղվանը սեղմում է գլխից, ոչինչ չկա, ուղղակի պետք է գլուխը այդպես բարձր պայել։ Աղվան շարունակել է պետք, էպես, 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 շարունակել է պետք։ Հարված ընդունեց, կրկին հարված, մնացել է 35 վարկյան, երկրորդ ռաունդի ավարտին, բարեկամներ, տեսնենք, ավելի ակտիվ է պետք լինել վերջին վարկյաններում, դա շատ կարևոր է։ Պետք է փոխել մարտավարությունը, պետք է ավելի ակտիվ, այդպես, պետք են հարվածներ, շատ հարվածներ են պետք, կեցես։ Եվ ավարտվեց բարեկամներ, ավարտվեց նաև երկրորդ ռաունդը։ Բոլորս էկրանների տեսնեք ինչպես է։ Ոչ, սա այսպես լինել։ Կայսող մրցավարները տվել 10 միավոր, մնացած մրցավարները տվել են Իոկուտ Մոնտենեգրոյի։
seconds out. Վերջին եզրափակիչ round. Վերջին կարևոր եզրափակիչ round. Final round 3. Այստեղ պետք է հաղթանակի համար միայն նոկաուտ, կարծում եմ. Դա կփրկի միայն. Ուրիշ ոչինչ չկա. Այստեղ պետք է հաղթանակի հասնելու համար միայն պետք է նոկաուտ գրանցվի. Ծանր հուշք ու հարված է պետք եւ կավարտվի մարտը. Դա է կարևոր. Այսպես փախ-փախ լինելով ցանկանում է դառնալ Եվրոպայի չեմպիոն։ Խոսքը Մոնտենեգրո ներկայացնող մարզիկի մասին է։ Հաշիվ է բացում մրցավարը։ Մրցավարը բացում է հաշիվ, տեսնենք։ Կրկին շարունակել է պետք եւ պետք է անջատել ամեն ինչ։ Կտրուկ հարված է պետք հասնել, երկրորդ հաշիվն է պետք բացել։ Այդպես երկրորդ հաշիվն է պետք բացել, ուրիշ ոչինչ։ Ծանր հուշկու հարված է պետք, դրա կարիքը կա այսօր աղվան։ Շատ կարևոր է, ոչ մի այս ժողովուրդ մրցամալիրում ասեղ գցելու տեղ չկա, բոլորը տարեցին քո անունը։ Կրկին մոտեցում, որքան կարող ես առաջ է պետք գնալ։ Տասնվեց վարկյան է մնացել մարտի ավարտին։ Շտապել է պետ։ Այդպես շտապել է պետ։ Երեք վարկյան։ Եվ ավարտվեց բարեկամներ, ավարտվեց։ Իսկ հիմա ժամանակն է մրցավարների։ Արդարությունը պետք մրցավարներ, հարգելի մրցավարներ։ Իրականում պետք է արդար լինել։ Այս ամենը պետք է դուք տեսնեք բարեկամներ։ Մի ողջ հայ երիտասարդություն բարձրականչում է Արմենիան։ Ladies and gentlemen, the winner of this bout by split decision is a boxer from the Blokona, Mirko Sarcevich, Montenegro. Իսկ հիմա բարեկամներ, կենտրոնանանք հաջորդ մենամարտին 86 կիլոգրամ քաշային կարգ Դավիթ Սիմոնյան. Ամեն դեպքում Դալիճը ոգևորեց Արմանին. Աղմանին ոգևորեց, ներողություն եմ խնդրում։ Աբսուրդ, շատ աբսուրդ։